Հայաստանում գտնվող մեր հայրենակիցներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, կհորդորեմ ենթարկվել այն բոլոր կանոններին, որ առաջարկվում են տվյալ երկրների կառավարությունների կողմից. Եթե դա Դոմոդեդովն է, ուրեմն Ռուսաստանը, եթե դա Կենեդի օդանավակայանն է, ապա դա Միացյալ Նահանգներն է, եթե դա Շարլ դե Գոլն է, ապա դա Ֆրանսիան է. Ենթարկվել պարզապես, եթե այդ սահմանափակումները վերաբերում են, որ երկու հոգուց ավել հավաք չպիտի լինի, ուրեմն չպիտի լինի. Եթե պարտադրում են, որպեսզի մասկաներ ունենալ, ապա պետք է ունենալ. Այսինքն, եթե պահպանվեն այդ բոլոր թելադրվող կանոնները և դրանք իրականացվեն, այսինքն ես վստահ եմ, որ որևէ խնդիրների առաջ մենք չենք կանգնի։ Մենք իսկապես տիրապետում ենք այն, ինչ կատարվեց, տեղյակ ենք այն, ինչ կատարվեց Դոմոդեդովոյում, ինձ զարգացումներ տեղի ունեցան։ Նորից եմ ուզում կրկնել, որ Մոսկվա Ռուսաստանում մեր դեսպանությունը ձևավորել է մի այսպես մեխանիզմ, որի արդյունքում մեր քաղաքացիները ունենում են ժամանակավոր կեցավայր, ես նորից եմ ուզում կրկնել, ժամանակավոր կեցավայր, մինչև որ չկայանա կամ տեղի չունենա այն թռիչքը, որ իրենց կվերադարձնի Հայաստան։ Դոմոդեդովոյում հավաքվելու անհրաժեշտությունը չկա։ Եվ նորից եմ ուզում կոչանել, լսել և այնուամենայնիվ համագործակցել մեր դեսպանությունների հետ այս առումով։ Ես արդեն նշեցի, որ մեր աշխատանքները ընթացքում են և մոտ օրերս այնուամենայնիվ, եթե երեք և նախորդ օրը ունեցանք վերադարձի չվերթներ Կրասնադարից և Ռաստովից, ապա մոտ օրերս կլինեն նաև Ռուսաստանի այլ քաղաքներից, Մոսկվայից ներառյալ։